Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Վաչե և Թամար Մանուկյան Մատենադարանում տեղի ունեցավ ճակատագրի գեղարդը գրքի շնորհանդեսը։ Գրքի հեղինակը մասնագիտությամբ փաստաբան Ռուբեն Մարգարյանն է։ 2010 թվականից նա նաև գրական գործունեությամբ է զբաղված։ Ռուսաստանի գրողների միության անդամ է։ Նոր հրատարակված գիրքը կրոնական դետեկտիվ է։ Իրադարձությունները տեղի են ունենում մեր ժամանակներում։ Պատումի առանցքում գեղարդի հրաշագործ գեղարդի կորսվելու պատմությունն է, որի կապակցությամբ իր փաստաբանական հետաքննությունն է սկսում գրքի հերոսը Արտյոմ Կախուսկին, և հետաքրաշարժ դիպաշարի սյուժեի շնորհիվ գիրքը պետք է ասել, որ ընթերցվում է մեկ շնչով։ Սուրբ Էջմիածնի Վաչե և Թամար Մանուկյան Մատենադարանի և հրատարակչական բաժնի տնորեն Տեր Արարատ Քահանապողոսյանը վեպի ստեղծման պատմությանն անդրադարձավ։ 2022 թվականին Ռուսաստանի և Նորնախիջևանի թեմի իրավաբանական օգնության կենտրոնի ղեկավար Ռուբեն Մարգարյանը վեհապար հայրապետին ներկայացրել է վեպ գրելու իր մտահղացման մասին։ Ինձ հնարավորություն տրվեց որոշ ժամանակ ապրել Էջմիածնում հոգևորականների հետ, ներկա գտնվել արարողությունների, պատարակների, տեսնել ինչպես են ապրում հոգևորականները, զրուցել նրանց հետ, այցելել եկեղեցիներ ու վանքեր, գեղարդ, գոշավանք։ Իրականում կարծես ես չեմ գրել գիրքը, այլ գլխավոր հերոսները իմ փոխարեն։ Ճակատագրի գեղարդը վեպը գրված է թրիլերի տարրերով, որտեղ գլխավոր հերոսներն են քահանան, սարկավագը և Գերմանիայում, Ֆրանսիայում գործունեություն ծավալող իրավաբանը։ Վեպի գլխավոր հերոսների արկածները տեղի են ունենում Հայաստանի տարբեր եկեղեցիներում և վանքերում։ Գիրքը հայերեն է թարգմանել Հրազդան Մադոյանը։ Աննա Թամրազյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։